Ձեր ցավը տանեմ ես։ Գրիշոն հենց պաշտոնապես անձնագրով Գրիշա Գևորգ Արամյան։ Չթողես պապան։ Բարկացել է ձեզ վրա։ Քիչ համ հեշտ է ինձ համար խոսել Արամից, համ դժվար է։ Իսկ ով կմարմնավորի ֆիլմում Արամ Ասատրյանի կերպարը։ Ծնվել է մի հատ այնպես մի հայ, որ լինի արդարության տերը հայը իր ճակատագրի։ Ասես, որ իր անունն էլ Արամ դնիր, մեր տունը կդառնա Արամ ավան։ Ու խոստացա, որ ձայնագրվենք։ Բայց ոնց քայլում ենք, Արամ ենք լսում, Արամ։ Մեկ ամբողջ մարդու քաշ նվազեցրել եք ձեր օրգանիզմում։ Պատմելու չի։ Եթերային չի։ Եթերային չի։ Դե հետաքրքիր է, միանգամից ուրիշ Արտաշ են տեսնում։ Ես հուսով եմ, որ ձեր պատմությունը շատերին կմոտիվացնի։ Միասին ապրենք, մեր երկրում ապրենք, մեր երկրում այսօր այնքան տարածքներ ունենք, որ իսկ այդ տիտղոսներն ու ամեն ինչը դրանք բլանկներ են կամ թղթերի վրա կամ ինչ-որ ստեղծված բաներ են։ Ձեր կյանքի ընթացքի մեջ ոչ մի բան չէիք փոխի։ Մի վայրկյանում։ Հաղորդման էքսկլյուզիվ գործընկերն է Իջևանի գինու և կոնյակի գործարանը։ Հաղորդման գործընկերն է Solar Portal ինտերնետային հարթակը։ Հատուկ շնորհակալություն Բյուրի ֆաբրիկին։